Հայաստանյան իշխանությունը Արցախից բռնի տեղահանվածների համար իրականացնում է երկու մեծ ու կարևոր ծրագիր, սակայն դրանցից մեկն իրատեսական է, մյուսը ոչ, ասում է Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը։ Այսպիսով 40+10 ծրագրի բոլոր շահառուները մինչև ապրիլի 1-ը կշարունակեն մեկ շնչին ստանալ ընդհանուր առմամբ 50,000 դրամ, իսկ դրանից հետո շահառուների թիվը կնվազի։ Բանն այն է, որ ապրիլի 1-ից հետո ծրագրից կօգտվեն միայն թոշակառուները, անչափահասները, առաջին և երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող անձինք։ Գասյանի խոսքով, չլուծելով մարդկանց բնակարանային ու աշխատանքային հարցերը, հայաստանյան իշխանությունները փորձում են մասնատել, խմբերի բաժանել ծրագրի շահառուներին, ինչն այսօրվա իրականության հետ որևէ աղերս չունի։ Փաստը արձանագրվել է, որ այն ծրագրերը, որոնք արցախցիների համար ներ են դրել, դա ուղակի արտագաղթի ծրագիր է, խթանում է նրան, որ արցախցիները չկարողանան համակերպվել Հայաստանում, մեր հայրենիքի այս հատվածում, և թողնել այդ անճարությունից հեռանալ այլ տեղեր աշխատանքի փնտրտուքի համար։ Գասյանի խոսքով, հայաստանյան իշխանություններն իրավիճակը ներկայացնում են անհասկանալի ու չհիմնավորված պատճառաբանությամբ։ Թե իբր արցախցիների լայն շրջանակի հետ քննարկումներ են արել, հաշվի են առել արցախցիների դիտարկումները, առաջարկները, բայց ես համոզված եմ, որ դա սուտ են խոսում, ով են այդ արցախցիները, որոնք առաջարկություններ են արել և ինչից ելնելով են այդ առաջարկությունները արել, որ այսօր հնարավոր է գոյատևել ոչ թե շնչին 50,000 դրամական գումարով, այլ 30,000-ով և այն էլ ընտանիքի ոչ բոլոր անդամներին։ Դավիթ Գալստյանը համոզված է, Արցախի Հանրապետության ոչ գործադիր իշխանության և ոչ էլ օրենսդիրի հետ որևէ նմանատիպ քննարկում չի եղել։ Ունենք նաև տեղեկություններ, որ այն բնակարանային ծրագիրը, որը ամիսներ առաջ ներ է դրվել, այսօր այդ ծրագիրը չի գործում, քանի որ դա ոչ իրատեսական ծրագիր է։ Ունենք 5 հոգանոց ընտանիք, որում 3 անչափահաս երեխա կա և հայրն ու մայրը աշխատում են։ Այսօր բոլորս գիտենք, որ հեռավոր համայնքներում աշխատանք չկա և հիմնականում աշխատանքի առումով Երևանում և Երևանի շրջակա համայնքներում ու քաղաքներում են բնակեց հիմնավորվել արցախցիները կամ մարզկենտրոններում, որտեղ այդ ծրագիրը գործում է 3 միլիոն, ասենք, սերտիֆիկատով։ Գալստյանը նկատում է, 5 հոգանոց ընտանիքը չի կարող 15 միլիոն դրամով այդ բնակավայրերում տուն ձեռք բերել, ավելին երկու աշխատող, որոնք ունեն միջին եկամուտ, բավարար չէ, որ բանկը նրանց հիպոտեկով վարկ տրամադրի։ Առ այսօր չեն օգտվել մարդիկ, կան, որ կարող է ստացել են այդ սերտիֆիկատները, բայց չեն կարողանում դա իրացնել, հաշվի առնելով նորից եմ կրկնում եկամտի անբավարար մակարդակը։ Այս ամենից զատ, օրվա իշխանություններն իրենց որոշումների մեջ ոչ միայն ունեն թերացումներ, մի բան էլ ավելին, հաշվի չեն առել միջազգային այն նորմը, երբ տվյալ պետությունը մարդուն տալիս է փախստականի կարգավիճակ, միջազգային նորմերին համապատասխան փախստականներին թույլ չի տրվում բնակեցնել սահմանամերձ բնակավայրերում։ Դա անօրինական է ու միջազգային նորմերին հակասող, ասում է Դավիթ Գալստյանն ընդգծելով, բլոկադա, պատերազմ ու բռնի տեղահանում։ Այս իրավիճակում հայտնված մարդկանց ոչ թե սահմանամերձ, այլ ավելի մարզկենտրոնային ու Երևանամերձ համայնքներում պետք է բնակեցնել։ Պատգամավորը նկատում է նաև, օրվա իշխանությունը պատեհ անպատեհ առիթներով ասում է, Արցախը Հայաստան երբևէ չի եղել։ Ավելին, ներակարկառուն ներկայացուցիչներն Արցախը համարում են Ադրբեջանի մաս։ Դավիթ Գալստյանը նաև մեկ այլ գործոնով պայմանավորված համոզված է, հայաստանյան իշխանություններն ամեն ինչ անում են արցախցիները լքեն հայրենիքի այս հատվածն էլ, ինչն է խնդիրը։ Այսպես, 35,000-ից ավելի արցախցիների աշխատանքային եկամուտներից կուտակած գումարներ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության կուտակային կենսաթոշակային ֆոնդ, իսկ համաձայն Արցախի Հանրապետության կուտակային կենսաթոշակների մասին գործող օրենքի, բռնի տեղահանումից հետո օրենքը թույլ է տալիս տեղահանվածներին հետ ստանալ իրենց գումարները, որն ընդհանուր առմամբ կազմում է 17 միլիարդ դրամ։ Գալստյանի խոսքով, փոխարենը հայաստանյան իշխանություններն օր առաջ նախաձեռնեին, որ այդ գումարները վերադարձվեին արցախցիներին, հակառակ սկսեցին մի գործընթաց, հակասահմանադրական օրենք ընդունեցին, որով թույլ չեն տալիս հիմնադրամներին հետ վերադարձնել արցախցիների գումարները։ Որևէ պատճառաբանում չկա, ոչ այլ ինչ է, քան այդ գումարների հափշտակում։
հաշվի առնելով այս ստեղծված իրավիճակում, որ այդ գումարները շատ ու շատ սոցիալական հարցեր կլուծի արցախցիների համար, իրենց համար մենք արցախցիներս պրոբլեմատիկ խավ ենք և օր առաջ նրանք փորձում են ձերբազատվել այդ խավից, այլ ոչ թե լուծել մեր խնդիրները։ Գալստյանը նաև տեղեկացրեց, Արցախի ընդդիմադիր պատգամավորները որոշել են դիմել սահմանադրական դատարան վիճարկելու համար հակասահմանադրական նոր օրենքը։ Նրանք հույս ունեն, որ սահմանադրական դատարանն անաչառ կգտնվի ու չի տրվի իշխանությունների այս թեզերին և օրենքով նախատեսված դրույթները կապահովի, որպեսզի արցախցիները կարողանան հետ ստանալ այդ գումարները։ Այս իշխանությունները տակ կաբինետներում նստած որոշումներ են կայացնում, չիմանալով, տեղյակ չլինելով իրական խնդիրներից։ Այս ամենից զատ բռնի տեղահանված արցախցիներն ունեն ավելի կարևոր մտահոգություն. Հայաստանյան իշխանությունները հանկարծ վերջնականապես չփակեն Արցախի հարցը և միջազգային հարթակներում ունեցած անգամ չնչին հնարավորություններով օրակարգում տակ պահեն այն։ Նրանք հույս ունեն, որ գալու է այն օրը, երբ ունենալու ենք այնպիսի իշխանություն, որն առաջ է տանելու հայկական պետական ազգային շահը, այլ ոչ թե սեփականն ու թշնամունը։ Նարնե Ղուկասյան, Մերուժան Հայրապետյան, Երկիրն Այսօր։